Պետք է հասկանալ նախինչ ասել է գործուն քայլեր, եթե գործուն քայլերը վերաբերում են Ադրբեջանի դեմ ինչ-որ պատժամիջոցների կիրառմանը կամ քաղաքական լուրջ ճնշումների, ապա չեմ կարծում, որ նման հեռանկար կարող է լինել, որովհետև Միացյալ Նահանգները բարեդրացիական և բարեկամական հարաբերություն ունի ոչ միայն Հայաստանի, այլ նաև Ադրբեջանի հետ, և փորձում է այս կոնֆլիկտում կողմնակալություն չանել, սակայն միևնույն ժամանակ փորձում է ցույց տալ, որ իրավիճակը Միացյալ Նահանգներին դուր չի գալիս։ Այս տեսանկյունից իհարկե ճնշման որոշակի մեխանիզմներ կան, ճնշման որոշակի էլեմենտներ կարող են լինել, բայց մեծ հաշվով լուրջ ակնկալիքներ Միացյալ Նահանգներից պետք չէ ակնկալել, պետք չէ ունենալ, որոնք կապված են լինելու այս իրավիճակում շատ կոնկրետ գործողությունների հետ։ Հայտարարություններ կլինեն, բայց լուրջ ակնկալիքներ պետք չէ ունենալ։